ապրիլի 10, դուրսը ձմեռ, շատ սիրուն տեղեր կա, որ նկարեմ, բայց չեմ նկարել, որովհետև ոչ թե չեմ ուզել, որ ցույց տամ, իմ նկարելուց հետո, որ նկարեմ այդ սիրուն տեղերը, հաջորդ օրը իմ նկարելուց հետո էլ այդ տեղերը գոյություն չեն ունենա։ Դիտավորյալ կու գան ու կքանդեն, հարգելիներս։ Ինչ կվերաբերվի հայոց աշխարհի մասին, շատ չեմ պատմել, կպատմեմ թեթևակի, թռուցիկ բանը, շատ միլիարդավոր տարիներ է անցել, միլիարդավոր, ոչ միլիոնավոր, ոչ էլ հազարավոր, միլիարդավոր տարիներ, որ հայկական բանը, երկրագունդը, հայկական տարածքը գոյություն է ունեցել։ Հիմիկվա այդ Վրաստանը, Ադրբեջանը, էս թարաֆի ինչ երկրներ կա, ադիկ սաղ հայկական տարածքներն են։ Իրանց երկրները ես նշել եմ, որտեղ է գտնվել է։ Մեկը բանի վրա, Վրաստանը, Պորտուգալիայի ու Իսպանիայի վրա, բանն է, Ադրբեջանն է, գտնվել է բանը, Իրանի, ներկայիս Իրանի հյուսիսի զապտի վրա։ Մեր հետ հայկական հողերի վրա հավասար ապրել են։ Մինչև որ Օսմանական կայսրությունը չի սպանել սաղին։ Թեթևակի կպատմեմ, եղե անցել է, ես ինսուլտ, ինֆարկտ արել եմ, հերիք է։ Էսպես սկսեն։ Գիտակցված մահ է, չգիտակցված մահը անմահություն է, թող որ անմահանանք, չգիտենալով շատ բաներ։